Համար նախանհրաժեշտ է սոցիոլոգիական, էթնոգրաֆիկ, բուհի ուսանողների հետ առանձին հարցումներ կատարել նաև մասնագիտական կրթական ծրագրերի համեմատական պաղտատական ուսումնասիրություն համեմատելով այդ բուհերի հետ, և նախարարի հայտարարությունը հափշտապ էր, և 85-ամյա բուհը չի կարելի ալևորիկ իմաստություն ունեցող բուհի մասին չի կարելի մեկ հարվածով բնութագրել։ Եվ կուզենայի նաև մի դիտարկում անել, քանի որ ինքս էթնոհոգեբան եմ, կուզենայի մի հայ ժողովրդի մտածողության առանձնագի գոհարներից ասել, որ գրեթե բոլոր հանդիսությունների ժամանակ խմել են առաջին հնձվորի կենացը։ Եթե առաջին հնձվորը չափը իր եղանի սխալ է բռնում, մնացած հետևից եկող հնձվորները բոլորի կրունկները կտրում են, այսինքն հարվածը հասնում է բոլորի։ Այսօր պարոյա հոգեբանական մթնոլորտի համար, թե իրևս կուզենայի առաջին հնձվորի կերպարի անձնային և մասնագիտական կոմպետենցիաների մասին խոսել, անձը և պաշտոնը ճիշտ պատկերացնել, և սա շատ փոքր թուցիկ բան է 85-ամյա բուհի պատմության մեջ, որը կարելի է շտկել, և պարոյա հոգեբանական մթնոլորտ ասելը դա ժամանակի մեջ կարելի է ճշտել, ժամանակի մեջ կարելի է ուղղել, դա մի անգամ մեկ ընդմիշտ բնութագիր տալ չի կարելի։ Մասնագի կառույցները ենթակառուցվածքներում ստեղծել խմբային թերապիաներ, և բուհը կգա իր նախկին դիրքին կամ նախկին բնավորությանը, որը պատիվ է բերել հանրապետությանը, և մեր բուհի շրջանավարտները ես կարող եմ առանձնագի անուններով նշել, որոնք Ամերիկայի Միացյալ Նահանգներում իմ հարազատներն են ապրում, մեր բուհի ուսանողները պատիվ են բերում ցանկացած բուժական հիմնարկների, ցանկացած բանկերի, որոնք հենց ավարտել են մեր այս 85-ամյա բուհը։ Սպասում եք այդ խոսակցությանը, որ բուհը հնարավորելու ծավի, քանի որ շրջանավող խոսակցություններ այնուամենայնիվ եղել էին սրանից առաջ ռեկտորի ընտրությունների ժամանակ խոսում էր, որ եթե չընտրվի, հնարավոր է բուհը նաև լուծարվի։ Ես ճիշտ ասած նման խոսակցություններով երբեք չեմ տարվում, որովհետև գիտեմ, որ գոյություն ունի մի հզոր եզերական էներգետիկա, որ այս տարածքը և այս մասնավորապես այս քաղաքը, այս խոնարհված քաղաքը իր վերհարմումի մեջ է, և բուհի լուծարումը դա աբսուրդ է։